Վերահսկիչ պալատի 2015 թվականի տարեկան հաշվետվության հետ կապված ես իմ խոսքը կցանկանամ բաժանել երկու հատվածի։ Հատվածը համար առաջին, որը վերաբերվում է անմիջականորեն հաշվետվության մեջ ներկայացված փաստերին և թվերին, և հատված համար երկրորդ, որը վերաբերվում է մի շարք համակարգային խնդիրների և ապագա զարգացմանը, վերահսկողության, ինչպես նաև ինչու չէ, մոնիտորինգի և աուդիտի հիմնահարցերին, որը խիստ անհրաժեշտ է պետության ֆինանսները առանց փոշիացնելու, առանց վատնելու և առանց կորուստների ծախսելու համար։ Նախ և առաջ կապված հաշվետվության հետ, մենք խոսեցինք իհարկե մի շարք ոլորտներից, մասնավորապես այստեղ խոսվեց առողջապահության և սոցիալական պաշտպանության ոլորտների վերաբերյալ, սակայն մի շարք ոլորտներ դուրս մնացին, իսկ այստեղ հաշվետվության մեջ խիստ հետաքրքիր հատվածներ կան, մասնավորապես էներգետիկայի ոլորտը։ Այստեղ պարոն Մելքումյանը ճիշտ բարձրացրեց գազի հանձնաժողովի տվյալների հետ կապված հիմնախնդիրը, որովհետև փաստերը բազմաթիվ էին, և ես կարծում եմ, որ նաև վերահսկիչ պալատը իր իրավասությունների շրջանակներում, ինչպես որ անդրադարձ է կատարում էներգետիկայի խնդիրներին, այս խնդիրներին պետք է անդրադարձ կատարի, որտեղ լուրջ չէ։ Միաժամանակ, բայց զուտ նշված հիմնահարցը, և այստեղ կա մի կարևոր խնդիր։ Վերջին երկու տարիների ընթացքում մենք բազմիցս ասել ենք, որ վարկերը գնալով ավելանում են, և Հայաստանի Հանրապետության համար, մեր ֆինանսների համար, տնտեսության համար, դրանք այն քանակը, որ այսօր կա, համարյա 6 միլիարդ է հասնում, դա դառնում է խիստ վտանգավոր, պակասում են եկամուտները, տնտեսության, ըստեղության աչքը և բազմաթիվ ոլորտներում որքան էլ լինեն պաշտոնական հաշվետվությունը, պարզ է, որ անկումային երևույթներ կան, և այս իրավիճակում վարկային միջոցները, որոնք վերցվել են, դրանց ծախսը, դրանց օգտագործումը և դրանց արդյունավետ օգտագործումը խիստ կարևոր հիմնախնդիր է։ Այստեղ կա երկու վարկային ծրագիր, ծրագրերից մեկը դա էլեկտրամատակարարման հուսալիության ծրագիրն է, որը 52 միլիոն ԱՄՆ դոլար է, և որը պետք է ավարտվի 2016 թվականի հուլիսին, այսինքն ըստեղության մնացել է ընդամենը ամիս 8-ից, բայց տվյալ ոլորտում, երբ որ նայում ենք հաշվետվությունը, բազմաթիվ ուղղություններում աշխատանքները որպես կանոն կամ շատ քիչ են կատարվել, կամ կատարվել են կիսով չափ, և այստեղ կան յուրահատուկ թվեր, օրինակ, հաղորդարարի ձգման աշխատանքը թերի է կատարվել, 75% փոխարեն փաստացի կատարվել է 15.6%։ Շինարարական նախագծերի հետ կապված, հենարանների հիմքերի միաձույլ բետոնի ամրությունը չի համապատասխանում անհրաժեշտությանը, և այլն, և այլն, և այլն։ Եվ երբ որ մենք նայում ենք, ապա պարզ է դառնում, որ այն հիմնախնդիրը, այն պահանջը, որ խստորեն մենք անդադար բարձրացնում ենք վարկերի ծախսման հետ կապված, վարկերի արդյունավետության հետ կապված, առկա է, սա օրինակներից մեկն է, նույնը վերաբերվում է նաև Գյումրի երկու ենթակայանի հետ կապված խնդիրներին։ Մենք բազմիցս ասել ենք, այ վարկերը որ վերցվել են, եթե դրանք ներդրում չեն կատարելու մեր տնտեսության զարգացման համար, ենթակառուցվածքների համար, եթե դրանք չեն հասնելու իրենց նպատակին, ապա սրանք ծանր բեռի նման, վարկի նման տոկոսի, ինչպես ասում է ժողովուրդը, ամբողջ ժողովուրդը տոկոսի տակ են գնում։ Այս վարկային միջոցները գնալով ավելանում են, և ես կարծում եմ, որ ելնելով նաև օրինակ այս հետազոտությունից, որպես օրինակ մասնավորապես այնպիսի կարևոր ոլորտ, ինչպիսին էներգետիկան է, պետք է լրջագույն ուշադրություն դարձվի, ինչու չի կատարվել, որքանով է դրանց արդյունավետությունը, ով է պատասխան տալու սրա համար։ Հաջորդ խնդիրը, որի վերաբերյալ ես կցանկանայի անդրադարձ կատարել, և կարծում եմ այստեղ նույնպես լուրջ ուշադրության օրինակ պետք է լինի, սա ջրային տնտեսության հիմնախնդիրն է, մասնավորապես մի, ուրեմն, հաշվետվությունից մի նկատառում։ Նշվում է, որ հատկանշական է, որ կորուստների մակարդակը մեղմելու նպատակով ներողություն, մեղմելու նպատակով ոռոգման համակարգերի վիճակի բարելավման համար պետական ֆինանսական աջակցության աճին զուգընթաց կրկին աճում է փաստացի կորուստների մակարդակը։ Օրինակ 2013 թվականի 2014 թվականի հետ համեմատած կորուստները աճել են 2.7%-ով մոտավորապես։ Այսինքն սա ինչ է նշանակում, պետական ֆինանսավորումը աճել է, տվյալ ջրային տնտեսության ոլորտում կորուստներն ավելանում են, այնուհետև ման են գալիս, թե որտեղ է գումարները, այնուհետև հարց ենք տալիս, թե ինչի այս կամ այն համակարգը էֆեկտիվ չի աշխատում։ Մենք բազմիցս ասում ենք այն մասին, որ ջրային տնտեսությունը կամ ջրային պաշարները դա Հայաստանի Հանրապետության կարևորագույն ռեսուրսն են, մենք չունենք նավթ, այլ օգտակար հանածումներ ունենք բավականաչափ քիչ, հաշվի առնելով մեր շրջան մեզ
սահմանակից երկրների բնակլիմայական պայմանները, հողի և ջրի սակավությունը մի շարք դեպքերում, սա մի կարևորագույն ոլորտ է, և ես ուզում եմ խիստ ուշադրություն դարձնել սրա վրա, և ևս մեկ անգամ հարցադրում կատարել, որոնք են պատճառները, ուղղակի հարցերի մեջ սա չկասցրեցի ներկայացնել, իսկ որոնք են պատճառները, որ ֆինանսավորումը պետք է աճի, իսկ արդյունավետությունը պակասի։ Կան նաև մի շարք այլ խնդիրներ, և ես կարծում եմ դա պետք է ուսումնասիրվի նաև դրանց արդյունավետության հիմնահարցը, որը նաև քննարկվեց, մասնավորապես մի շարք վարկային ծրագրեր, ասենք փոքր միջին ձեռնարկության աջակցման և այլ հիմնահարցերը։ Այստեղ իմ գործընկերները հարցը բարձրացրել են մի քանի անգամ, որ փոքր և միջին ձեռնարկությունների փակման գործընթացը շատ ավելի խիստ է, և սա հրապարակային է ասվում, չնայած կառավարության կողմից այլ տվյալներ են բերվում, որ ավելի շատ, որպես կանոն, իրականության մեջ ավելի շատ չեն գործում կամ փակվում են, քան թե բացվում են և գործում են։ Կան ձեռնարկություններ, փոքր և միջին, որոնք ըստ էության չեն գործում կամ շատ բարդ ծանր վիճակի մեջ են։ Եվ այս պայմաններում բազմաթիվ վարկային միջոցներ են դրվում այս ծրագրերի վրա, որ ես չգիտեմ փոքր և միջին բիզնես ընդհանրապես սրանց կարիք ունի, թե չէ։ Ասենք մասնավոր փոքր և միջին ձեռնարկության համար ֆինանսական միջոցների հասանելիություն, կանանց ձեռնարկության ոլորտի աջակցման և զարգացման վարկային ծրագիր։ Ես բան չունեմ ասելու, իհարկե անհրաժեշտ է աջակցել, ուսուցանել, մարքեթինգային ծառայություններ մատուցել, բայց եթե արդյունքում տնտեսության այս ոլորտը գնալով խնդիրներ է ունում, եթե ձեռնարկությունները փակվում են և մարդիկ սնանկանում թողնում գնում են Հայաստանից, շատերը վաճառում գնում են, որտեղ արդյունավետ չի, այստեղ հարց է ծագում։ Հիմա այն հիմնահարցերը, որոնց ես կցանկանայի անդրադառնալ արդեն համակարգային տեսանկյունից և որտեղ ռեալ իմ կարծիքով հնարավորություն կաշխատելու, սրանք համակարգային խնդիրներ են։ Առաջին հիմնահարցը դա, ինչպես ես հարցադրումը կատարեցի, միջնորդների հետ կապված խնդիրն է։ Իրականության մեջ ցանկացած միջնորդություն, միջնորդային գործունեություն կամ միջնորդային ծառայություն, սա գին է բարձրացնում։ Հատկապես միգուցե մի շարք երկրներում միջնորդության կամ միջնորդային ծառայությունները ներգրավելու միջոցով պետական գնումներ կատարելը նպատակահարմար է, ես չգիտեմ, բայց իմ խորին համոզմամբ Հայաստանի Հանրապետությունում միջնորդային ծառայությունների միջոցով, հատկապես ներկայիս ֆինանսատնտեսական վիճակում, միջնորդային ծառայությունների լայն ներգրավման միջոցով ուրեմն գնումներ կատարելը աննպատակահարմար է մեղմ ասած։ Ըստ էության սա առաջին բարձրացնում է գինը։ Եվ երկրորդ, կան միջնորդային ծառայություններ աշխարհի տարբեր երկրներում, որոնք մասնավորապես խորհրդատվական բնույթ են կրում, եթե խոսքը վերաբերում է խիստ մասնագիտացված գնումներին։ Սակայն եթե միջնորդային ծառայությունները զուտ միջնորդական են, այսինքն ոչ մի խորհրդատվական ծառայություն, ինտելեկտուալ ծառայություններ չի մատուցվում, սա պետք է վերացվի, որովհետև ըստ էության սրանով, եթե նորից ժողովրդի լեզվով ասենք, միջնորդային կազմակերպությունները կամ միջնորդները օթից փող են աշխատում։ Օթից փող են աշխատում, և այդ փողը գնում է մեր քաղաքացիների հարկերից։ Պես որ այս հիմնահարցը համակարգային է, ես կարծում եմ։ Եվ իսկապես, եթե կառավարությունը չունի ուրեմն ուսումնասիրություն այն մասին, թե վերջը գնումների ընթացքում միջնորդային ծառայություններ մատակարարելու դեպքում որքան գումար է վճարվում միջնորդային ընկերություններին, սա կարծում եմ անթույլատրելի է, որովհետև այս դեպքում իսկապես բավականաչափ բաց է մնում, որ ովքեր են այս մարդիկ, որքան փող են աշխատում սրա վրա, մատուցած ծառայությունները դրան արժեն թե չարժեն։ Մենք այստեղ խոսում ենք միջազգային կազմակերպությունների կողմից տրվող ուրեմն դրամաշնորների կամ վարկերի ընթացքում խորհրդատվական բաղկացուցչի մասին, բազմիցս խոսել ենք այս մասին, բայց միջնորդային ծառայությունները սա նույնպես մի կարևորագույն ոլորտ է։ Ես կարծում եմ, որ այստեղ պետք է հստակ հաշվետվողականություն, նոր համակարգի ներմուծում։ Եթե հիմա չի ստացվում, ապա պետական ֆինանսական վերահսկչական գործունեությունը ըստ էության նոր մոտեցումներ պետք է ամրագրի։ Մենք խոսում ենք ըստ էության սահմանադրության փոփոխություններից հետո նոր ինստիտուտի ձևավորման վերաբերյալ, ֆինանսավարկային հանձնաժողովը աշխատում է այս ոլորտում, և սա կարևորագույն հիմնահարցերից մեկն է։ Ես ուղղակի առաջարկում եմ լրջագույն ուշադրություն դարձնել սրա վրա, որպեսզի մարդիկ ուղղակի կողքից փող չաշխատեն ոչինչ չանելով երկրի համար։ Հաջորդ խնդիրը, սա արդեն, եթե կարելի այդպես ասել, մոնիտորինգային գործունեությունը առավել մեծ չափով կամ կանխարգելող գործունեությունը։ Իսկապես, մի շարք առաջարկություններով և գերատեսչությունների հետ աշխատանքով վերջին տարիներին նաև դա է ներկայացվել, կանխարգելի համակարգային փոփոխությունների միջոցով ուրեմն այս կամ այն ոլորտում ֆինանսների անարդյունավետ ծախսերը
հաջողվել է կրճատել, դա երևում է վերահսկիչ պալատի վերջին տարիների հաշվետվություններից, սակայն ես կարծում եմ, այստեղ կա լրջագույն խնդիր։ Երբ որ ծրագիրը ավարտվում է, երբ որ ծախսը արվել է, այնուհետև դրանից հետո ուսումնասիրությունները իհարկե խիստ անհրաժեշտ են, բայց շատ ավելի ճիշտ կլինի մոնիտորինգի տարբերակով, այսինքն ընթացիկ վերահսկողություն, ինչի՞ չէ նաև խորհրդատվություններ կայացնել։